Նիկոլ Փաշինյանը վերսկսել է շրջել մարզերում։ Ձեր կարծիքով նրա նպատակը ո՞րն է։ Ուզում է կապը պահել ժողովրդի հետ, թե հերթական անգամ նախընտրական քարոզարշավի մեջ է։ Որքան հնարավոր է շատ ձայն հավաքել, դա իր նպատակը, բայց իմ կարծիքով հնարավոր չէ ժողովրդին կրկին անգամ խաբել։ Մարդիկ տեսնեն ինքը երկրի նկատմամբ ով է հարազատ, ով է թշնամի, ինուշ կընտրեն։ Հիմա կուզես իմ կարծիքս իմանաս, որ ես եմ ում պիտի ընտրեմ, ես իրան չեմ ընտրել։ Չգիտեմ, երևի դե պահելու ձև։ Ինքը նույնիսկ Գյումրու քաղաքի օրը չեկավ, չշնորհավորեց մեր գյումրեցիներին։ Դա ոչ միայն հիմա պիտի աներ, եթե յուրաքանչյուր ղեկավար տարվա մեջ գոնե մի անգամ, երկու անգամ այցելի մարզեր, դա ամենամեծ լավագույն մտածողությունը կլինի, լավագույն ղեկավարը կլինի, որ անմիջապես շփվում է ժողովրդի հետ։ Չգիտեմ։ Չեմ կարող ասել։ Ընդամենը փորձում է քարոզարշավ մտնել։